Մեզ համար բնական անցավ, շատ քիչ բան արեցինք, որը բիանենք կարոզաշավի համար, բնական ընթացք էր փոքրիկ, այսպես ձեռնարկներ կային, առողջապահական, մշակութային, սպորտային, գիտական, գրթական, պարզապես ընդգծելու համար այդ բազմաթիվ խնդիրները, որ ունի նոր Երևանը. Ես համարում եմ, որ մենք ունեցել ենք հազարավոր շատ կարոցողական, շատ օգտակար, շատ հարազատ հանդիպումներ մեր համակարգակասիների հետ, մեզ ողջունել են համակարգակասիները թե խոսքով, բադշկամպներից, սիգնալներով, դարբեր եղանակներով, բայց ի վերջո ես ուրախանում եմ, որ դրանք ազատության արտահայտություն են, և այդ ազատությունը ավելի կարևոր հատկանիշ է, քան վերջնական թվային արդյունքը։ Ինչ վերաբերում է ընդրաշավին, ես ասել եմ, կգրնեմ, որ կյանքում որևէ բան հավասար չէ երբեք։ Մենք մասնակցել ենք անհավասար դարբեր ընտրությունների, միգուցե քաղաքական դաշտի այսպես կանոնակարգումից հետո 4-5 տարի հետո կլինեն բովանդակային քիչ թե շատ հավասար ընտրություններ, բայց ընթացակարգային առումով այն միջին փոքր շեղումները, որոնք հիմա իրավաբանությունների այսպես քննության տակ, այդ հարցերը մի կողմ, ես կարծում եմ, որ եթե պիտի համեմատենք գիրակի օրվա ընտրությունները նախորդների հետ, ընթացակարգային տեխնիկական մեծ քայլ առաջ է լինելու, և ժողովուրդը պիտի կարողանա այս կամ այն հղումը, դժգոհությունը արտահայտել, բայց հիմնական պիտի չկարողանա ասել, որ գողացան այս ընտրությունները։ Պարոն Հովանեսյան, 3 վարչապետի հայտարարությունը Արաբկիր համայնքում ուղղված էր արաբկիրցիներին թե քաղաքացիներին, և Նիկոլ Փաշինյանն իր ելույթում նշեց, որ իմ քայլը դաշինքին ձայն տալով դուք քվեարկում եք ազգային ժողովի լուծարման և նոր ախեղ ընտրությունների օգտի։ Այս հայտարարությունը դուք ո՞նց եք գնահատում վարչապետին, նա նշում էր, որ նույն մեխանիզմ է գործելու, ինչ Թավշյա հեղափոխության ժամանակ։ Նայք, ես այստեղ ոչ դադախազ եմ, ոչ դադավոր, ես համակաղակացի եմ, ես կարծում եմ, որ ցանկացած քաղաքացի ունի ազատ արտահայտվելու իրավունք, և հարկում եմ այդ իրավունքը, նույնիսկ եթե համաձայն չեմ դրա հետ։ Ես ինքսինն ես դա չեի անում, ես համարում եմ, որ դա պետական գործառույթների և նախընտրական հուսակցական հարթակների շփոթում է, և ես պիտի ուզենայի, որ այդ երկու հարթությունները դարանջատվեին, և դրա համար մենք այսօր մեր խոսքի մեջ ասացինք, որ կարծում եմ անհարիր է նոր Հայաստանի արժեքները, արդահերթ ընտրությունները, արդարադատությունը գաբել միայն մի ցուցակի հաղթանակի հետ։ Երևանի ժողովուրդը, որ իր վստահության քվեն դա համար 5 ժառանգություն գուսակցությանը, ինքը նույնպես կարող է վստահ լինել, որ քաղաքային իշխանության մեր ծառայության, մեր մասնակցության դարվա ընթացքում կունենանք արտահերթ ընտրություններ, կունենանք նոր Հայաստանի արժեքների ամփոփչացում, և մեր համեստ ունենանք Հայաստանը գերգուսակցականությունից հեռու պահելու հրամայականին։ Այս հայտարարությունների ֆոնին ներողություն, պարոն Հովանեսյան, ինչպես եք գնահատում ձեր շանսերը այս հայտարարությունների ֆոնին, հաշվի առնելով վարչապետի բարկանիշը, հաշվի առնելով այն փաստը, որ ժողովուրդն ընդունում է նրան, և արդյոք դա չի նպաստի ձայների գերակշռման մասը իմ քայլեի օգտին։ Կարող է մի մասը, որ առաջնորդվում է հույզերով, համոզմունքներով, որը գոմնորոշվել է այս կամ այն տեխնաձույի օգտին, հնարավոր է, որ այդ ելույթները ազդեն, բայց այդ ելույթի ընթացքում շատ ավելի ընդգծվեց այն, որ գոչը նրա համար էր, որ քաղաքացին ընդրի ոչ թե քաղաքապետի տեխնաձույին, այլ ընդրի կոնկրետ վարչապետին։ Ես ինքս ընդրել եմ վարչապետին, բայց որպես վարչապետ, ոչ որպես քաղաքապետ, և այդ տարանջատումը անհրաժեշտ է հարկել, որտեղ վերջին հաշվով սա պետություն է, և այս ընտրությունները խաղ ու բարձ են։ Ինչ վերաբերում է շանսերին, այս հարցը գրգնվում է, ես հարկում եմ սոցիոլոգական բոլոր այսպես նախաձեռնությունների արդյունքները, եղել են դեպքեր պատմության ընթացքում, երբ ճիշտ են եղել, եղել են դեպքեր նախագահական ընտրությունների ժամանակ, որ սխալ են եղել։
ես չեմ կարող գանխատեսել, չգիտեմ ինչ մեթոդապանություն օգտագործեմ, ես կարող եմ ասել, որ իմ ներքին ձայնը ասում է, որ մեր քաղաքի քաղաքացիները լուր մեծամասնությունը ուզում է փոփոխություն եւ ոչ թե միացուցակ փոփոխություն, այլ բազմացուցակ փոփոխություն, դա իմ դպավորությունն է եւ եթե այդ գիտակից մեծամասնությունը իրեն դրդի գնալ ես շամ դրամատրել իր քաղաքացիական պարտքը իրացնելու համար, ես կարծում եմ, որ կունենանք այն ընդրությունների արդյունքները, որ դա ժառանգությունը շատ ամուր ձևով ներկայացված կլինի։ Նովանիսյան, Նաիրա Զորաբյանը նշեց, որ եթե ինքը ընտրվի քաղաքապետ, մյուս տեխնատուներին բացի իհարկե Հայկ Մարությանից, կհրավիրի իր հետ քաղաքը ղեկավարել, դուք պատրաստ եք իր հետ համագործակցել այդ առումով գնալիր հետ։ Ես ողջունում եմ Նաիրային եւ բոլոր տեխնատուներին, շատ գուզենայի արիթ ունենա նաև իր հետ սեղանի շուրջ նստել բանավեճի, այդ արիթը չընձերվեց Սավոք Սերդի։ Չեք մասնակցել հումակի բանավեճին։ Համե։ Հանրային հեռուստաընկերության բանավեճին դուք չեք մասնակցել Փաստորեն։ Փաստորեն ես մասնակցել եմ բոլոր բան, այո, ես եմ մասնակցել բոլոր բանավեճերին։ Եվ ես չեմ ուզում օրիգինալ մտքի մրցավազքի մեջ մնալ, բոլորիս մոտ գա այդ բանը, որ մենք ուզում ենք վերգուսակցական մասնագիտական կառավարում, ես այդ բանը առաջի օրվանից ասել եմ, ուրախ եմ, որ այդ տեխնատուներ նույն մոտեցումը ունեն, շատ ուրախ եմ։ Մի բան կարող եմ ասել մեր մասին, եւ դա այն է, որ մենք չենք ասում, եթե մեզ ընտրեք, մենք բերելու ենք 10 միլիարդ անելու ենք այդ ծրագիրը, մենք ասում ենք բոլոր դեպքերում բոլոր անգախ վերջնական արդյունքից ժառանգությունը իր բաժին գաբերը, իր բաժին ներդրումը պիտի շարունակի ունենալ Երևանի խնդիրների լուծման եւ զարգացման համար։ Դրա համար մենք ունենք ծրագիր, մենք խոսում ենք եվրոպական աղբյուրների հետ, միջազգային սփյուռքի աղբյուրների հետ եւ մենք որևէ տեղը չենք բարձրաձայնում, որ բերելու ենք եւ եթե ընդրվենք։ Բոլոր դեպքերում ժառանգությունը պիտի մասնակցի Երևանի, նոր Երևանի գերման աշխատանքներին։ Պարոն Հովանեսյան, ո՞ւմ եք համարում ձեր համար մեկ մրցակից այս դրությունում, որքան է գնահատում ձեր մրցակիցների շանսերը, հատկապես Արտակ Զեյնալյանը Լուիզանշիկի քաղաքապետի տեղնացում ասում է, որ այնուամենայնիվ ինքն է ձեր մեջ քաղաքապետ, վստահ է դրանում եւ բացառում է մնացած բոլոր տարբերակները։ Եթե պարոն նախարարը այդպես է կարծում եւ այդպես լինի, ես առաջինը կշնորհավորեմ իրեն։ Ուրիշ ինչ հարցնի։ Առաջին հարցին դեր ինչպես է գնահատում մրցակիցների շանսերը, ովքեր են ձեր առաջին մրցակիցները։ Ընդհանուր ձևակերպմամբ մեկը ասում է հետաքրքրությունը, մյուսը ասում է անդարբերությունը, ես կարծում եմ ճշգրիտ է այդ ընդհանուր մոտեցումը, որ մեր խնդիրը այն է, որ այս համապետական լարվածության հետ հեղափոխական այս անցումային շրջանում հիմնական խնդիրը այն է, թե համակարգային արդահերտ ընդդրություններում ինչպես անել, որ շարքային քաղաքացին գնա ընդրության։ Ես կարծում եմ, որ բարձր մասնակցությունը, բնակիչների բարձր մասնակցությունը մեր օգտին կլինի, իսկ մրցակիցներին մենք դիտարկում ենք հավասար, բարձր է, որ ոմանք ունեն իրենց նախընտրածները, ֆավորիտները, որոշ լրատվամիջոցներ ունեն իրենց հագումները, որ կարող ես ընթերցել իրենց ոչ թե խմբակրականներով, այլ իրենց վերլուզականների միջոցով։ Ամենակ ունի իր նախընտրությունը, մի կուցե մեկը փողի վրա հիմնված է, մյուսը ուղղակի բարձ համագրանք է, մենք հարկում ենք բոլորին եւ կարծում ենք, որ թե Երևանը, թե Հայաստանի Հանրապետությունը առաջիկա մի դարվա ընթացքում պետք է ունենա նոր իշխանություն, որը բազմակույն է եւ բաղկացած է դարբեր մասնակիցներից։ Ես ասում եմ որպես մարտով ներգա եղել Հանրապետության անկախության հանրակրվեին 27 տարի առաջ, ով հիմա ամենահավաքն է տեխնատուների մեջ, եւ ես բարձրապես ասում եմ, որ չեմ ուզում, որ այս համաժողովրդական առաջընթաց շարժումը ունենա նախորդների վախճանը, եւ այդ միագուսակցական դենթը, որ միգուցե ագամա է, ոչ թե գամա, բայց ագամա է, այնուամենայնիվ շինից չի լինելու։ Ես կոչ եմ անում, որ ընդրությունից անմիջապես հետո ամեն մեկը վերանայի իր լեզվաբաշարը, իր բահվածքը, իր շարժեցևը, որտեղ մենք վերջապես ներկայումս, թե նախկինում պետության ներկայացիչներ ենք։ Պարոն Հովանեսյան, անհավասար մրցակցություն նկատեցիք այս 11 օրերի ընթացքում։ Ես չէ, որ դավիդի ասեմ, դա դադախազություն։ Որպես տեխնատու։ Մենք երբ որ դերակցությունը ստացել ենք
աղբյուրներից փոխանցել ենք ոստիկանություն, իրավաբար մարմինները դրանք եղել են ցուցակագրումների միջոցով, աշխատավարձի միջոցով փողեր բաժանելու դերակցության վերաբերել է նաև մեր մատղաշերտի տիրախավորված օգտագործման որպես սուրանթագներ այս կամայն քաղաքական ուժի եւ ինչպես ասացի որպես հբարդ մասնագից այս ազգային դերը ես դա չեմ կարող ասել ես դա բիդի նահանգերը ստացվել են քաղաքացիներից ստացվել են փոխանցվել են իրավաբար մարմիններ եւ իրավաբար մարմինները իրենք պիտի որոշեն եւ վերջում շատ եմ ուզում որ հետայսու այդ պետական ասված ռեսուրսը որ անցյալի նման չի օգտագործում այդ բրիցեվով այդ համագարքային ուղահայացով իհարկե չի օգտագործում դա հրաշալի առաջընթաց է այնուամենայնիվ այնպիսի վիճակում ենք որ պիտի պետական հարթությունը պետական անվտանգությունը պետական գայունությունը եւ համանատրական հանգուցալուծումը դարբերենք քաղաքային համակարգային լուծումներից պետք չէ իջեցնել իշխանական ուղահայաց մինչև վերջին գյուղը մենք պետք է ունենանք բազմակուն կառավարում այո հասարակեսում անեք Հայաստանը ընդունված է որ ընտրություններից հետո այդ ընտրական շարտացումներ են լինում այս ընտրություններից հետո ինչ կանխատեսումներ կլինեն Այսինքն բարձր որ այդ ընդդրական զարգացումներ կլինեն, բայց միգուցե դրանք կլինեն դասական, ասես ես եթե դուք ասում եք փողի ակցիա լինելու, ես չգիտեմ, ես ընդհանրում որ ելնելով նրանից որ սրանից հետո կլինեն քաղաքական կոնսուլտացիաներ, լարումներ, նախապատրաստական աշխատանքներ արդահերթ խորհրդարանական ընտրությունների ենթադրում եմ որ հետ ընդդրական լեցուն զարգացումներ կլինեն մերթ հրաբարական մերթ քաղաքական ասես ինստիտուցիոնալ մշակույթի շրջանակներում եւ ես եմ դաձում որ ամեն մեկը կմնա շրջանակների մեջ։ Պարոն Հովանեսյան կներեք նորից հարցնեմ, վերջո կար անհավասար մրցակցություն թե ոչ այո կամ ոչ։ Բովանդակային առումով ես ալ գրկնեմ իմ ասածը, դուք գրկնում եք հարցը, ես գրկնեմ իմ ասածը, բովանդակային առումով հավասար չէ, ընդհանցակարգային առումով բավական հավասար է, մեծ քայլ առաջ պիտի լինի, ես հիմագվանից կարող եմ ասել մեծ դարբերություն կա ուղղակի կատեգորիաները մնացել են այդ կատեգորիաները միգուց ավելի թույլ են արտահայտված եւ ինձ հուզում է նաեւ պետության աբակայի դեսագետից համանատրական հանգուցալուծման հրամայականի դեսագետից որ պետական հանգամանքը եւ կոնե 3-4 մասնագիտ ցուցակներ ունեն պետական հանգամանք պետական հանգամանքը հնարավորինս դարանջատվի կուսակցական նախնդրական վիճակներից Ումը ժողովուրդը ուզի։ Ես գիտեմ թե ես ու մենք ընդրելու։ Շնորհակալ։ Խոջի մտոք։ Այո, խոջի մտոք։ Մի հարցել ունեի, պարոն Հովանեսյան, ուղղակի չի ուզի դրամատրությունը։ Չէ, կտրեմ։ Եթե կարելի է, էլի խոսքը ենք դրեք, բան խոսքը վերաբերվում է ՀԿՑ պետի ու ԱԱԾ պետի խոսակցության ընթացքում ձեր նախին գործընկեր Սերյան Օհանյանի մասով այնտեղ ՀԿՑ պետը եթե կհիշեք եթե լսել եք ձայնագրությունը շեշտեց որ Սերյան Օհանյանի մասնակցությունը եւս եղել է մարտի 1-ի ոչրագործության մեջ չեմ ուզում մեջ բերել ինչ բառեր օգտագործեց հավանաբար լսել եք դուք ինչպես կարծագանք եք հավատում եք որ ձեր նախին գործընկերը հնարավոր է նման Շնորհակալություն հարցի համար։ Գիտեմ որ բազմասպաղ եք եւ իմ ամեն խոսքին չեք հետևում, բայց ես ասել եմ որ ես դիտмам չեմ լսել այդ ցանակությունները, համարում որ ես քաղաքացի ինձ հասու չէ եւ իմ գործը չի։ Եվ մեծ ցավ եմ ապրել նվաստացում, որ նման ոչ պետական խոսակցության, ամոթալի ցանակության, ամոթալի հրաբարագում եղել է։ Եվ դա ազգային անվտանգության նկատմամբ, մեր պետության ինքնության նկատմամբ հարված է։ Եվ մինչև որ մեղավորները գտնվեն եւ հուսով որ դա չի ուշանաշատ, մենք պիտի ընդունենք, որ դա մեր ներքին թուլությունն է եւ այլևս պիտի կարողանանք կանխել դրանք գործով, ինստիտուցիոնալ գործով եւ դուրս գալով ավելի հրետորական, հայտարարակային, հարթակային հոգեվիճակից դա մեծ հարված է եւ առաջի հերթին մեր պետական մեղքներ եւ պիտի դա հաղթահարենք։ Ինչ վերաբերում է կոնկրետ անցած գեներալի անունը դուք ձեր հարցի մեջ ես դա չեմ լսել, բայց ես որևէ բարդություն կան անհարմարություն չունեմ, ես մտածում եմ, որ
օրենքը իր ամբողջական հստությամբ եւ դարողությամբ պետք է գիրարվի բոլորի նկատմամբ անխտիր նախկին ներկա պաշտոնյաների իշխանավոր եղել են, ընդդիմություն եղել են, իրավապահ մարմինի ներկայացիչ եղել են, քաղաքացիական ներկայացիչներ եղել են, փաստորեն պիտի համահասարակական համապետական լուստրացիա գնա եւ բոլորը ովքեր վկայության հիմք ունեն, վկայելու որևէ բան, իրենք պիտի հարցակնվեն եւ որտեղ կա պատասխանատվություն, պետք է ամեն մեկը ըստ իր արածի եւ չարածի պատասխանատվության ենթարկվի, բայց ես դրա դատավորը չեմ։